Օգոստոսի 23-ից հետո Գևորգյան հոգևոր ճեմարան Աստվածաբանական համալսարանում կսկսվեն ընդունելության քննությունները։ Այս պահին շարունակվում է դիմորդների փաստաթղթերի ընդունումը։ Ի դեպ, Գևորգյան հոգևոր ճեմարան կարող են ընդունվել ինչպես Հայաստանի Հանրապետության, այնպես էլ արտերկրի այն քաղաքացիներն, ովքեր ունեն միջնակարգ կամ բարձրագույն կրթություն և առաքելական եկեղեցու հետևորդ են։ Ընդունելության քննություն հանձնում են 4 առարկայից՝ հայոց լեզու, հայ գրականություն, հայոց պատմություն և երաժշտություն։ Գևորգյան ճեմարանն արդեն մի քանի տարի է, ինչ Հայաստանի կառավարության կողմից ճանաչվել է իբրև Աստվածաբանական համալսարան, բակալավրիատի և մագիստրատուրայի 6-ամյա ծրագրով։ Մագիստրական կրթություն ստանալու համար Գևորգյանը տեղափոխվում նաև Վազգենյան հոգևոր դպրանոցից բակալավրիական կրթություն ստացած սաները։ Գևորգյանում նաև ասպիրանտական կրթություն ստանալու հեռանկար կա։ Վերապատրաստվելու և դասախոսական աշխատանքի պատրաստվելու համար ուսանողները մեկնում են աշխարհի մի շարք նշանավոր բուհեր, ինչպիսիք են օրինակ Փարիզի կաթոլիկ համալսարանը, Հռոմի, Վաշինգտոնի, Սանկտ Պետերբուրգի, Աթենքի և Անգլիայի համալսարանները։ Սեպտեմբեր ամսից պիտի հաճախենք Սուրբ Թոմաս Աստվածաբանական համալսարան։ Այնտեղ պիտի նոր կտակարանի աստվածաբանություն անցնեմ, մասնավորապես Սուրբ Պողոսի, Սուրբ Պողոս Առաքյալի թղթերի մեկնությունը։ Առարկայի ընտրությունը հատուկ ենք կատարել այսպես, որպեսզի ապագայում վերադառնանք և ճեմարանում այս առարկան դասավանդենք։ Արդեն բազմաթիվ ուսանողներ մագիստրոսի աստիճանով վերադարձել են, ոմանք էլ պատրաստում են մեկնելու, որպեսզի կատարեն իրենց դոկտորականը, օրինակի համար առաջիկա մեկ միաբան պետք է մեկնի Զասպուրգի համալսարան, այնտեղ առևելագիտության մեջ դոկտորական աշխատանք կատարելու և ուսումնասիրություններ հետազոտություն կատարելու նպատակով։ Գևորգյան ճեմարանում ուսումնասիրում են 25 աստվածաբանական և 19 բանասիրական ու պատմական առարկա։ Այս պահին համալսարանն ունի 118 ուսանող և 50 աշխարհիկ ու հոգևորական դասախոս։ Ուսխորհուրդը որոշել է ավելացնել լեզուների դասաժամերը և խստացնել կրթությանը ներկայացվող պահանջները։ Տեսչության նախաձեռնությամբ կազմվել են հայերենի, գրաբարի, հին հունարենի, եբրայերենի, ռուսերենի և անգլերենի հանձնաժողովներ դասավանդման մեթոդներն ու ծրագրերն արդիականացնելու համար։ Մի քանի օտար լեզու խորապես ուսումնասիրելու նպատակով ընդամենը մեկ օր առաջ ավարտվել է ժամանակակից համակարգչային լսարանի կահավորումը։ Գևորգյան Աստվածաբանական համալսարանը գիշերօթիկ հաստատություն է, որտեղ կրթությունն անվճար է, բոլոր ծախսերը հոգում է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Ի դեպ, ճեմարանի ընդունելության քննություններին պատրաստվելու համար դիմորդները կարող են օգտվել հատուկ այդ նպատակով հրատարակված ուղեցույցից։